Okay, this. Barev mezvorti. Barev papa, barev. Barev mishne gorti. Ayo, chka poker vorti. Ոչ կյանքս երազել եմ ունենալ, բայց միշտ միշտ է կստացվի։ Ես հայլու վրա ինչ ես պիտակ շորքցած։ Ես ինչ Վալիրանքի հոտա։ Այն ժամը խիա մի ժամ առաջ տված կանգնացած։ Հեն ինչ իշավոտնուկներ անում։ Հրե ես աղպեր ես Հուսաստանից խիա եկ է, չեմ ասկան։ Բայ։ Որդին է։ Հա, պապա։ Ես հայկական կինոմատոգրաֆիան եմ։ Այ պապետ ինչ ա նշանակում, այ պա։ Ես մահանում եմ։ Այ պապա, ամեն ինչ նորմալ ա, դու ինչից իմացար, որ մահանում ես, հրեն է։ Բան չեմ դողում։ Այդ ապրանքիդ վրա ես դողում, այ պապ, նորմալ ասա։ Բույնյատ։ Հա, հա ջան։ Ներիր ինձ բույնյատ։ Ինչի համար, պապա։ Որ գրազը կրվեցի ու անունը դրեցի բույնյատ, բույնյատ։ Նորմալ ա, հեր, նորմալ։ Բաբկեն ջան, դու էլ կներես, որ այդ նույն պատճառով, էլի։ Ոչինչ, այ հեր։ Հա։ Քուրո ինձ Բաստուրմատիր այդ բանի մեջ բեր։ Ես արդեն ամպերն եմ տեսնում սպիտակ։ Թրչունների երամ եմ տեսնում։ Կանաչ անտառներ եմ տեսնում, թրչունների դայլալն եմ լսում։ Հիմա հայլուր եմ տեսնում։ Մուստևե եմ տեսնում։ Թրերոցիկ ֆիլմ եմ Անջատի է ծելևիսը։ Բայ։ Նորմալա։ Հելո մոտի կարի։ Ա, պապա։ Ես ինչ հոտա գալիս։ Ինչ հոտա։ Դու հոտա գալիս, ես ինչ հոտա գալիս։ Ա, դու կրայեցիր, ո իմ հայր, ես ծխում եմ շուտվանից։ Հրես քրտինք ես ծխում արա։ Բայ։ Այդ առումով ես միշտ որտեղ նստել վեր եմ կացել ասել եմ որ միշտ է եղբորդ հալալա հալալա կամքի ուժ ունի այդ երեխան չի ծխում հալալա այ բա ծխում է ո՞նց ծխում ես արա ո՞նց է ծխում ես արա այ բա քիրա բա ո՞նց է ծխում ես արա լավ է դա դես ես արա այ ես էլ մի խաղա ճում ես արա այ քիրա հանգես դա ցեքել է հանգես դա իմ հետ էս հա Պապա, բայ։ Հինշոր 5 կոշիկ։ Հա՞։ Ախպեր, հինշոր 5 կոշիկ կարող է։ Չէ, ախպեր։ Ախպեր մի ժամից արի կլնի։ Մերսի ախպեր։ Այ։ Ոյ։ Արմուշ հանգստացի, պինդեղ եղա։ Արմուշ պապան մեր հետ։ Մին այ դու։ Պապան մեր հետ չի, բայց ինքը Պապան Ինքը բարձր Պապան մեր հետ չի բարձր Հայ ինչ ես անում Քո հագիստանում եմ իմ համար Քշվել է կարա Այդ հիմարությունների փոխարե գնացեք են վաղոյին կանչեք ընկերոջ ես ասեք թոգա Այդ ընկերը տելա մահանում այ պապետան բերեմ Ոչինչ ասա թոգա ու թո հարսի շորակնի Հարսի շորխի ակնի։ Ո՞տեղ ընկերով իմա հարսանի կա։ Բայ։ Ընկել ինչ-որ ջրիկություններ եք անում այնը։ Պապա։ Ուզում ենք մի հատ բան ասենք, էլի, քանի հասկանում ես, մի հատ արագ ասեմ մինչև Պապ, իրականում դու չես մեռնում։ Լուրջ դղեք։ Այն ինչ է լուրջ էլ վիճակը դնայ ոնց կարա չմեռնես։ Ո՞նց է նամուսը։ Ես կատակներ եք անում այդպես, հա։ Ես այդքան ամակ թափեմ ձեր վրա ինստիտուտը ձաստել տամ, հեսա դուք ես բայց չեմ մեռնելու։ Հա լավ խնդրում եմ, պա։ Այ նայ չեմ մեռնում, նայ։ Լա չեմ մեռնում։ Բայց չեմ մեռնելու։
Հալա վայփոյ։ Ձեն։ Էլ չխոսա, չեմ մեռնելու։ Բտենց են։ Խոսակցությունները վերջացավ էս տանը, վերջ։ Չեմ մեռնելու։ Որտե՞ց էր ասել երկու ախպեր չէ տանք այդ քանի շաբոտուկ էս երկորում կրենք, բերենք այն միշոյս տնից։ Դե հելի օգնի հետ տանենք։ Երկրորդ հարգի միշոյս։ 8-րդ։ Լիֆտը աշխատում, հա՞։ Չէ, ուրդուց։ Հայ։ Քանի հատի շաբոտնուկ կա։ 40-42։ Բայ։ Այսքանը ոտով պետք է տանենք, հա՞։ Հա, բայց ինչո՞ւ։ Հե ո՞նց էիր ասում։ Բո։